ինձանից հետո։ Երբ մի օր ինձ հողին հանձնեք, գոնե մեկ-մեկ եկեք հայցի։ Խնդրում եմ, ինձ մի մոռացեք, կներեք, շատ բան խնդրեցի, թե կյանքում սխալ եմ եղել, դուք ներեցեք մեղավորից, կյանքը շատ դաժան է եղել, ներեցեք, խնդրում եմ նորից։ Արդարություն դուք չփնտրեք, նրան ոչ մի տեղ չեք գտնի, դուք կյանքում կյանքին չթափվեք, նա շատ չար կատակել գիտի։ Երբ մի օր ինձ չտեսնեք, չփակեք դռներս բացած, ու իմ տողերը չայլեք, կտավներս դեռ չներգված։